Երբ ընդդիմությունը պայքարում է ընդդիմության դեմ, ինչ կարող է շահել դրանից հասարակությունը եւ իշխանությունները։ Բարի երեկո, այսօր իմ հյուրը քաղաքական գործիչ Աղվան Վարդանյանն է։ Բարի ձեզ, պան Վարդանյան։ Բարի ձեզ։ Ուրախ եմ ձեզ ներտաղավարում տեսնել։ Շնորհակալ։ Պան Վարդանյան, եւ այսպես կլասիկները դուրս են եկել ոչ կլասիկների դեմ։ Ինչ իրավիճակ է, կարծում եք, սա կարծես հետընտրական ոչ նորմալ իրավիճակ է, սովորաբար ընդդիմությունը պայքարում է իշխանության դեմ եւ հակառակ իշխանությունը պայքարում է ընդդիմության դեմ։ Հիմա կլասիկների եւ ոչ կլասիկների պայքարից ինչ կարող է շահել հասարակությունը եւ իշխանությունը։ Գիտեք, ինձ համար առնվազն անհետաքրքիր թեմա է եւ չեմ կարծում, որ այսօրվա Հայաստանի խնդիրներից կարևոր խնդիրներից մեկն է։ Տահաճի ուղակի հետևել փոխադարձ մեղադրանքներին։ Գիտեք, պարլամենտը նոր է ձևավորվել, խմբակցությունները երկուսն էլ ընդ են լինելու Բարգավաճը եւ Լուսավոր Հայաստանը։ Միասին աշխատել են նախկինում։ Աչքովս ընկնում էր, որ մարդիկ, ովքեր նախկինում իրար հետ աշխատել են, հանդիպումներ են ունեցել, այցելություններ են եղել, միմյանց հետ հաց են կիսել եւ այսօր նման ոճով, նման բառապաշարով իրար հասցե խոսել։ Սա, գիտեք, քաղաքականության, քաղաքական պայքարի իջեցում է։ Բայց նոր երևույթ չեն այս պահին։ Իջեցում է։ Գիտեք, նոր երևույթ չէ, որովհետև քաղաքական պայքարը մեզ մոտ հաճախ է իջել նման մակարդակների եւ չեմ կարծում, որ դա պետք է մեր քաղաքացիների ուշադրությունը գրավի։ Թող աղմկեն կանցնի, կարծում եմ, եւ ես չէի ուզենա այս 10-րդական խնդրին անդրադառնալ։ Դուք ասում եք 10-րդական խնդիր, բայց խնդիրը ինչու՞ն է։ Խնդիրը նրանում է, որ ընդդիմության տեղն է փաստորեն դատարկ մնում։ Երբ որ Լուսավոր Հայաստանը եւ ԲՀԿ-ն պայքարում են իրար դեմ եւ ոչ թե իշխանության դեմ, խնդիրներ տեսնելու, մատնացույց անելու առումով, նկատնեմ, կլասիկ քաղաքականությունը ինչպիսին է, այստեղ գողացած Զարկյանի բառը, ընդդիմության տեղն է դատարկ մնում, խնդիրն է տեղը։ Բայց արդեն ընդդիմության տեղը ընտրությունների արդյունքներով դատարկ էր մնացել։ Մենք ունեցանք մի պարլամենտ, որտեղ գաղափարական առումով, սկզբունքների առումով, մտածումների առումով ընդդիմություն գոյություն չունի։ Բարգավաճ Հայաստանի հարաբերությունները պարզեն ներկայիս իշխանությունների հետ, բազմաթիվ արտահայտություններ եղել են, Լուսավոր Հայաստանը փորձելու է ընդդիմության դերակատարում ստանձնել, բայց չունենալով բազային որևէ հակասություն, որևէ լուրջ խնդիր։ Ընդհանրապես խոսքի մակարդակով ընդդիմությունը մուվերջ ասելով։ Ցավոք, պարլամենտը ունիցավ այս պատկերը։ Կարծում եմ ավելի ճիշտ կլիներ, եթե հանրապետականներն ու դաշնակցությունը լինեին պարլամենտում, այդ ժամանակ բանավեճերը, սկզբունքները ավելի տեսանելի կլինեին եւ հասարակությունը կկարողանար ընտրել գոնե հետագայի համար։ Բայց գիտեք, այս ընտրությունները իրենց բնույթով նաեւ դժվար է ընտրություն անվանելը։ Մենք ունեինք մի իրավիճակ, երբ որ ականհայտ էր հաղթողը եւ տեսեք ինչ կատարվեց։ Հասարակությունը ակնհայտորեն գնաց կրկին անցյալը մերժելու, այսինքն մեր ամբողջ այս ընթացքը մենք ապրիլյան դեպքերից հետո ունեցել ենք միայն անցյալին ուղված հայացք, անցյալից չկտրվող հայացք, առաջ նայելու, այսօրվա խնդիրները ձևակերպելու, լուծանուղիներ գտնելու հնարավորություն մենք չունենք։ Եվ գիտեք, ընտրությունները բոլոր միջազգային կառույցները բարձր գնահատեցին, հասարակության մեջ այն տրամադրությունը, որ ազատ արդար ընտրություններ են, ձևի առումով ամեն ինչ լավ է եղել, բայց սա իրականում, գիտեք, համակարգային ընտրություն էր սա, համակարգերն էին ընտրություն կատարում, ինչպես նախկինում էր, մի փոքր տարբերությամբ։ Հիմա եթե որևէ մեկը զբաղվի, որտեղ մենք քաղաքացիական հասարակություն էլ այսօր իրական չունենք եւ այդտեղ էլ բաց է դաշտը, լրացական դաշտը, թե 10-12 օրվա ընթացքում Խարոզարշավի քանի 100 մարդ է տարվել ոստիկանություն, կտեսնենք, որ աշխատել են նաև այդ համակարգերը, ուժային կառույցները աշխատել են, մինչև վերջ մարդկանց քարոզչություն չանեք, չուղորթեք ձեր բարեկամներին, ձեր կոլեկտիվ քարոզչությունը ինչի համար է։ Այս առումով ասենք, մեծ հաշվով ընտրություն չէ կարելի համարել, բայց պարլամենտը ձևավորել, ես կարող եմ հատուկենտ մատներից վրա հաշվող մարդիկ, որոնց շատ էլ լավ չեմ ճանաչում, ուղղակի հետևել եմ դրսևորումներին, կան մարդիկ, որոնք կարող են իսկապես պարլամենտական իրենց գործը կատարել, բայց սա այս հսկա ծավալի մեջ, մասայի մեջ շատ փոքր լինելու, և մենք ինչ ունեինք, մենք ունեինք մեկ մարդու կառավարություն
Հիմա ունենում ենք մեկ մարդու ազգային ժողով։ Ազգային ժողով դատական համակարգի մասին, եթե արդեն կլինի, կխոսենք դարձյալ նույնը։ Դատական համակարգը Զանգովի արտահայտությունն է գործում, կարծում եք։ Ոչ միայն Զանգովի, շատ ավելի տխուր պատկեր է։ Գիտեք, ինձ օրինակ հետաքրքիր է, որն է այս նոր իշխանության դեմքը։ Ինձ համար այնինչ կատարվել է Հայաստանում ապրիլին, այդ մասին ես խոսել եմ բազմիցս եւ առաջի օրերին, սա իշխանության թավշյա բռնազավթում էր, որից հետո այս ամբողջ 7-8 ամիսները ինքնահաստատման, ինքնապարտադրման, խոսքի ու գործի որոշակի հակասության, նախորդ իշխանության ամենամեծ խնդիրը ի՞նչն էր։ Խոսքի ու գործի հակասությունը, խոսքով ասում էին շատ լավ բաներ, ելույթներ, բայց իրականի կյանքում այլ բաներ կատարվում, այլ դրսևորումներ ունենում։ Հիմա նույնն այստեղ է։ Տեսեք, վարչապետն ասում է, խոսում է ամբողջ հասարակության անունից, բոլորի անունից, Հայաստանում կա 3 միլիոն վարչապետ, խոնարհվում եմ ձեր առաջ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ ձեզանով։ Խոսքեր են։ Երեք, կարծեմ, մակարավանքն են թալանել։ Դուրը կոտրել են, մտել են, մոմակալները արծաթյա գողացել եւ այլ եւ այլ։ Նրանցով էլ է հպարտանում, նրանց էլ է սիրում, նրանք էլ են վարչապետ այսօր։ Այսօր հեռավոր քաղաքներում առաջիարկերում կախված լվացքը գողանում են, նկուղներում պահածուներ են նկուղներից գողանում, նրանցով էլ է հպարտանում, նրանք էլ են վարչապետներ։ Երեք փողոցում ինձ մոտենում է մեկը, բարև ձեզ, պարոն Վարդանյան, ես Գևորգ Մանուկյանն եմ, քարորիա պատերազմի ժամանակ, որ ադրբեջանցիների հատուկ ջոկատայիների ուղղաթիռը խոցել էր։ Տղա ջան, ասում եմ, Գևորգ Մանուկյանին ես շատ լավ եմ ճանաչում, դու ով ես։ Այսօր խոսում եմ Գևորգ հետ, պարզվում է, որ տասնյակ նման մարդիկ կան, նրանք էլ են այսօր վարչապետ։ Որն է արժեքային համակարգը, մենք նոր այս փոփոխություններով ի՞նչ արժեքային համակարգ ենք վերել մեր երկրում, քաղաքացիների ի՞նչ մշակույթ ենք ներդնում։ Այ խոսքերը գործի այնինչ որ կատարվել է ընտրությունների ժամանակ, որի մասին ես խոսում էի, ինչքան էլ դու ասես, որ ամեն ինչ հրաշալի է, ամենափայլուն ընտրություններն են, այդ մարդիկ ապրում են, այդ մարդիկ գիտեն, որ իրենց վիրահատված տարել են 4 ժամ պահել են ոստիկանությունում, այդ մարդիկ հարյուրներով են, չէ՞։ Սա է իրականությունը, եւ քանի դեռ մենք իրականությունը չենք առերեսվում, քանի դեռ մենք խոսքով մի բան ենք ասում, իսկ իրական կյանքում այլ բան ենք անում, այս խնդիրը լինում է։ Բան Վարդանյան, այդ իրականությունները մեր համար տարբեր չեն, ձեզ համար տարբեր չէ, եւ տարբեր չէ Նիկոլ Փաշինյանի այդ մոլի կողմնակիցների համար, եւ դուք ասում եք, որ թավշյա բռնազավթում է եղել, բայց մարդիկ թույլացել եւ հաճույք են ստանում այդ բռնազավթումից։ Բան Վարդանյան, հասարակությունը շատ բազմաշերտ է, հասարակության 70%-ը վկա, հասարակության մի զգալի մասը շարունակում է վստահել, շարունակում է հետևական կալիքներ ունի, սպասումներ ունի, բայց մենք տեսնում ենք նաև փոփոխությունները, տեսնում ենք նաև հասարակության մեջ տրամադրությունների շարժը։ Տեսեք, հիմա ինչ է կատարվելու։ Ես խորապես վստահ եմ, որ կառավարությունում կլինեն որոշակի փոփոխություններ, ավելի պրոֆեսիոնալ մարդկանց մի քանի օգի կլինեն կառավարությունում, փորձ կարվի շարունակել իրենց հայտարարած տնտեսական հեղափոխությունը, որը ռեալ չի բացարձակապես, եւ միշտ գտնելու են թիրախներ, միշտ գտնելու են անցալին վերադառնալու, այս տրամադրությունը պահելու, բայց սա չի կարող երկար շարունակվել, ական հայտ է։ Որքան կարող է շարունակվել։ Որքանի խնդիր ես չունեմ դնելու, որքանի խնդիր չունեմ դնելու։ Մեր ես ուզում եմ հասկան, գործով երբ են զբաղվում։ Մեր միջավայրը, մեր խնդիրները, մեր խնդիրները այնպիսին են, որ կարող է ցանկացած անակնկալ զարգացումներ տեղի ունենան։ Մենք ունենք բազմաբարդ բարդագույն խնդիրներ, որին ցավոք, գոնե իմ տեսողությամբ, այսօրվա կառավարությունը պատրաստ չէ։ Շատ ավելի, գիտեք, ինձ համար խնդիր է, նորից վերադառնամ հարցին, որն է այս կառավարության դեմքը։ Անփորձ երիտասարդները, որոնք խնդիր չի, ժամանակի ընթացքում մի մասը կսովորեն, մի մասը դուրս կմնան եւ այլ եւ այլ, թե այս կառավարության դեմքը ՀԿՑ-ի պետ Սասուն Խաչատրյանն է։ Ես հորդորում եմ ձեր հերոստատեսությունից հիմա այստեղից մեր քաղաքացիներին, գնացեք նորից մի հատ նայեք ամիսներ առաջ առաջի գաղտնալսման այդ զրույցը, մի նայեք ինչ է ասում Փաշինյանը, մի նայեք ինչ է ասում Վանեցյանը, դուք նայեք, դուք մարդ եք, դուք անհատականություն եք, դուք սեփական կարծիք ունեք, նայեք ու դատեք այդ ոճը, այդ դեռ չեմ խոսում բովանդակության մասին, ընկեր, փակենք խոսը, սա է այս կառավարության դեմքը, թե երիտասարդները, որոնք իսկապես
էներգիա ունեն, փոփոխություններ են ուզում։ Որն է իշխանության դեմքը Նիկոլ Փաշինյանի հաճախ հայտարարվող շատ բարի լավ նպատակները, պետությունը վերակառուցելու, պետությունը, թե բարբերական հիսերի գելույթները։ Գիտեք, սրանք զուգակցված են, սրանք միմյանց մեջ են, սրանք անընդհատ են, եւ չես կարող անջատել, որ սա է դեմքը, նա է դեմքը։ Եվ ես վստահ եմ, որ հասարակության մտածող հատվածը կամաց-կամաց տեսնելու է իրականությունը։ Միշտ մի փոքր հույս կա, որ գուցե իսկապես մարտահրավերները, խնդիրները, բարդությունները այնպիսի ծանրաբեռն ու պատասխանություն կբերեն մարդկանց վրա, որ իսկապես կփորձեն աշխատել, բայց կարողանալու են, չգիտեմ։ Եվ այդ իներցիայով որքան ժամանակ մենք մեզ կարող ենք թույլ տալ այդ շռալությունը, այս իներցիայով շարժվելու։ Հիմա ասում ենք, խոսում ենք, քննարկում ենք, ինչ-որ բաների վրա ծիծաղում ենք, ինչ-որ բաների վրա լացում ենք, բայց այս իներցիան որքան կարող է ձգվել։ Մենք դրա շռալությունը կրկնում եմ, այդ ժամանակը որքան ունենք, մենք որքանի մասին չպիտի մտածենք, մենք պիտի մտածենք։ Բայց դա վտանգավոր չէ, որ մենք ժամանակ չունենք։ Մեկ բայց մեզ մեզանից յուրաքանչյուրը պիտի մտածի, պետք է դիրքորոշումը արտահայտի, չհարմարվի, չփակվի։ Տեսեք, Չարենցը մի հանճարեղ խոսք ուներ, ասում էր, անցյալը հաճախ հանճարեղ անցքեր է ճարում։ Մենք այս փոքր երկրում ենք ապրում, բոլորին ճանաչում ենք, տեսնում ենք, թե ովքեր են այսօր փորձում այս նոր իշխանության մեջ իրենց տեղը գտնել, մտնել, դուրս գալի։ Վերջո տեսնում ենք, չէ՞, ովքեր են մտնում կառավարությունը, ովքեր են դուրս գալի, գործարաններից կլինեն կամ չգիտեմ նախկին պաշտոնյաներից կլինեն, որքանով է հայտարարված նպատակները համապատասխանելու իրական կյանքին։ Իսկ ես վախ ունեմ, որ բազմաթիվ մարդիկ, ովքեր են այն մարդիկ, որոնք նախորդ իշխանությունների մեջ էին, իրենց դերակատարությունը ունեին եւ այսօր էլ փորձում են ամեն կերպ խցկվել, դրանք սովորաբար սկզբունք չունեցող որևէ նվիրական կամ անհատական որևէ բան չունեցող մարդիկ են, որոնք միշտ կարողանում են այդ հանճարեղ անցքերից ներս մտնել։ Սա է խնդիրը։ Ես վստահ եմ, որ կանցնի որոշ ժամանակ, մենք կխոսենք արդեն կոռուպցիոն դրսևորումների մասին այս կառավարությունում։ Դա ասում են կոռուպցիա չկա։ Իհարկե չկա։ Իհարկե չկա, կապրենք։ Բոլոր խնդիրների պատասխանը ժամանակը կտա, բայց կրկնում եմ, այսօր առավել քան երբևէ մեզ պետք է մարդկանց իսկապես երկրի հոգսերով ապրող, իսկապես բարոյականություն ունեցող, ոչ թե ամեն փոքր հարցից ինչ որ կատարվում է այսօր քաղաքական դաշտում, մարդկանց համախմբվածություն, մարդկանց տեսակետների արտահայտում չթաքնվել, խոսել, բացատրել, ամեն մեկը պիտի իր սեփական կարծիքը, շատ դժվար է հոսանքին հակառակ գնալը։ Դուք առաջիններից էիք, պարոն Վարդանյան, դուք են համարձակներից էիք, որ ազգային ժողովում ասաց, որ դեմ է Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը։ Ես վստահ եմ, որ այդ մարդիկ եւ կուսակցությունը նաեւ ձեր չհասկացան, այլեւ հարյուրավորներով են, այլեւ հազարավորներն են, եւ տեսեք, ժամանակ ամեն ինչ իր տեղը կդնի։ Այդ օրերին իմ դիրքորոշումը, չգիտեմ, ես ինքս չէի հետևում, որովհետեւ իմ աշխունի մարդկանց, ովքեր որ որևէ բանից զուրկ են, նրանց արձագանքներին հետևել են։ Էֆորիայի գագաթնակետներ, բայց ժամանակը ականայտորեն ցույց է տալիս, որ ինձ նման մտածողների թիվը կամ ինձ հասկացողների թիվը օր-օրի ավելանում է, խնդիր չկա։ Արդեն ցույց է տալիս, դուք զգում եք այդ տարբերությունը ամիսներ առաջ եւ այսօր։ Պարոն Վարդանյան, ի՞նչ է կատարվում Արցախում, Արցախի շուրջ, Լևոն Նացականյանի պաշտոնանկությունը ձեր համար հասկանալի էր, հասկանալի չէր, Քարոզարշավի ժամանակ Սասուն Միքայելյանի հայտարարությունը, չգիտեմ, միամիտ էր, թե հատուկ էր արված այդ հայտարարությունը, Նիկոլ Փաշինյանի այդ օրը երեկոյան լայֆը, երբ մատ թափ տվեց Արցախի իշխանությունների վրա, թե ինչպես են ձեր մամուլի խոսնակները համարձակվում հերքել իմ հայտարարությունը, իսկ հայտարարությունը հերքումը մի անմեղ հերքում էր, որ այդ ո՞ր բարձրաստիճան, այդ ո՞ր ղեկավարն է հայ, որի որդին չի ծառայել բանակում։ Ինչ է կատարվում։ Բազմաթիվ երկրների մամուլոխոսնակներ, արտաքին գործերի մամուլոխոսնակներ մեկնաբանում են Նիկոլ Փաշինյանին, եւ ինչու՞ չպետք է Արցախի հանրապետության նախագահ այնպիսի հարցով չմեկնաբանի, երբ որ Արցախում բոլոր ղեկավարների զավակները պարզվեց ծառայել են։ Գիտեք, այս իշխանության, երբ որ ասում եմ, նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարները, այս իշխանության, երբ որ ասում եմ, ինքնահաստատման անընդհատ ձգտում, անընդհատ փորձերը, ինքզինքը պարտադրելու այս փորձերը նորություն չեն։ Ցանկացած հարցում ամենաակնհայտ սխալի արձանագրումը նրանց կողմից դառնում է հարցակման թիրախ, մոռացվում է բուն խնդիրը եւ մնում է սա։
Ինձ համար Արցախի ղեկավարությունը, առաջին հերթին պարոն Սահակյանը, Բակո Սահակյանը, մեր ընդհանրության, մեր հայկականության ամենա ջղուտ կրողներից մեկն է եւ իրավունք ունի, ինչպես Հայաստանի վարչապետը, խոսել հայության անունից, խոսել Արցախի անունից, եւ ես նման պարկեշտ եւ հայեցի մարդ քիչ եմ տեսել մեր կառավարության, մեր ղեկավարության մեջ ընդհանրապես։ Բայց ես ուրիշ բան կասեմ, տեսեք, Լևոն Մնացականյանի ազատվելուց հետո Բակո Սահակյանը ներկայացնում էր նոր պաշտոնյաներին, պաշտպանության բանակի հրամանատարին Աբրահամյանին, շտաբի պետրին Ջալալյանին, եւ ես լսում էի իրենց կարճ համառոտ խոսքը այդ նիստի ժամանակ Աբրահամյանի եւ Ջալալյանի։ Ջալալի։ Եվ տեսնում էի ողնաշար ամրություն, Արցախի նվիրվածություն, նույնը Սահակյանի խոսքում, եւ այս փորձերը, չգիտեմ, ինձ ինքը պարտադրելու, ինձ համար դա երկրորդական խնդիր է, դա անհատական խնդիր է, բայց Արցախում ես տեսա մարդիկ նոր պաշտոններում, ովքեր մինչև վերջ կանգնելու են Արցախի պայքարի թիկունքին։ Իսկ մեր ընդհանրապես հայության այս ժամանակի առանցքը Արցախն է, Արցախի խնդիրն է, եւ ես նորից եմ կրկնում, Բակո Սահակյանը ուղղակի պարտավոր է իրեն պահել իսկապես Արցախի ղեկավարի եւ հայության հետ խոսելու իրանք ունեցող ղեկավարի նման։ Իսկ ինչով եք բացատրում, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հետ բոլոր կողմերը գրեթե եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ներկայացուցիչներ, այսպես ասած, եւ պարոն Ալիևը շատ դրական սպասումներ են արտնացնում, որ այ հեսա լուծվելու է Արցախի, Արցախը հեսա լուծվելու է, իսկ մենք էլ հպարտանում ենք մեր այդ ստեղծած օպերատիվ կապով, եւ որ Արցախա-ադրբեջանական սահմանին ամեն ինչ հրաշալի է։ Նախիջևանյան հատվածի մասին մոռանալով, ի դեպ, տեսեք, որ ակնկալիքները միջազգային հանրության այս փուլում ավելի ակտիվացել են, որ որոշակի խորքային ստվերային պրոցեսներ են ընթանում, ակնհայտ է, բայց ես համոզված եմ, որ որևէ միակողմանի զիջում ուղղակի բացառված է, եւ որևէ մեկը կամ որևէ խումբ չի կարողանալու այս խնդրին, թեև հայտարարությունները բոլորովին այլ բաներ են ասում, բայց չի կարողանալու այս խնդիրը լուծել հայության ապագայի հաշվին։ Խոսակցություններ կլինեն, փորձեր կլինեն, ինձ անհանգստացած է նաև վերջերս Միրհան Արգոս նախարարի զրույցը թուրք լրագրողների հետ, չգիտեմ ես, տեսեք, թուրք լրագրողները հանդիպում են Արգոս նախարարին, գնում են իրենց զրույցը, ներկայացնում են թուրքական լրատվամիջոցներով, մեր նախարարությունը որևէ բան չի ասում, որևէ կամ տեքստը չի հրապարակում այդ նույն զրույցի, եւ մենք ունենում ենք ինչ, որ Արգոս նախարարն ասել է պատմության ընթացքում մեր ժողովրդների միջև անախորժ թե տհաճ միջադեպեր են, երևույթներ են եղել, աբսուրդ է, չէ՞, ասում է մեր նոր թիմը համբերատար է եւ նախկին իշխանության սխալները չի կրկնի այս թեմայով, ինչի մասին է խոսքը, հասարակությունը պետք է իմանա, մենք ունենք Թուրքիայի հարաբերությունների հետ կապված սահմանադրական դատարանի վճիռ, որոշում, որտեղ հստակ ձևակերպված են Հայաստանի պայմանները, չասեմ, Հայաստանի դիրքորոշումը այս հարցում, այստեղ փոփոխություն կա արդյոք, սրանց պատասխանները վաղ թե ուշ, չկա ոչինչ ծածուկ, որ հայտնի չդառնա, վաղ թե ուշ հասարակությունը այս հարցերը տալու է, տեսնելու է այս հարցերի ուղղությամբ կատարված աշխատանքները, բայց կրկնում եմ, զուր են հույսերը որևէ մեկի կամ որևէ խմբի, որ Արցախի հարցում հնարավոր է այնպիսի լուծում գտնել եւ այնպես ասել, որ սա ժողովուրդն է ուզում, իրեք ինչ է դարձել այսօր, որ ասում եմ խոսքի գործիակացություն, երկու օր առաջ 10-րդական, միլիոներորդական թեմա է Երևանի տոնածառը, Երևանի քաղաքապետը հայտարարում է հանրության պահանջով, որ մենք նոր տոնածառ ունենանք, այո, սա տոնածառի պարագայում կարող է անցնի, բայց Արցախի հարցում չես կարողանալու ասել, սա հանրության պահանջն է, որ այսպիսի լուծում լինի, այնպես որ ես հանգիստ եմ, մանավանդ ասում եմ, երբ որ տեսնում եմ Արցախ, այստեղ էլ իհարկե վտանգներ կան, Արցախում էլ կան մեխանի ուղի, որոնք հենց այսօր էլ հեղափոխությունը Արցախ արտահանելու քայքայիչ գործունեություն են իրականացնում, երեք նորից էջմիածնում այդ միջադեպը կրկին, երեք խնդիրներ կան, բարդություններ կան, բայց ես գիտեմ, որ
Այս ժողովրդի ողնաշարը, ամուրը ժամանակավոր փոփոխություններ կլինեն, եւ որ ես ասում եմ ժողովուրդ, ես չեմ ասում ամբողջ յուրաքանչյուր անհատը հավաքաբար վերսած, ես խոսում եմ այն միջուկի մասին, որը կարողն է մեր ազգային հոգևոր մշակութային ոչ ցանկացած մեծամասնության կարծիքը ձևավորում է փոքրամասնությունը, մոռացեք, ինչքան էլ դուք ասեք բոլորից սիրում եմ, հպարտանում եմ բոլորովդ, թողելի հայտարարի, որ հպարտանում է նաև այն գողերով, ավազակներով կամ այսօրվա իրավիճակով, ինչ է կատարվում այսօր տրանսպորտային վթարների զոհերի թիվը հայտարարություն է հասնում այսօր, գողությունները տասնյակներով գողություններ են կատարվում, հարյուրավորներով գողություններ են կատարվում, ուժային կառույցները իրենց բուն գործը թողած զբաղված են եղել այլ բաներով, մի պարզ օրինակ տեսեք, չենք խոսում, ախր տարական բան է, Քարոզ արշավից 4 օր առաջ, երբ որ ասում էին բազմաթիվ դեպքերում, որ սա վարչական ռեսուրս չի, սա օրենքի խախտում չի եւ այլ, 4 օր առաջ իշխանության պաստառները փակցված են, Քարոզ արշավից 4 օր առաջ, ինչ էլ որ բացատրես, նայվ ասում, աբսուրդ չէ, եթե դու խախտում ես օրենքը, եթե դու օրենքին համապատասխան չես գործում, նշանակում է դու չես հարգում քո քաղաքացիներին, քո պետությունը չես հարգում, ամենապարզ օրինակն է, եւ տասնյակ ու տասնյակ նման դեպքեր։ Պարոն Վարդան, եթե կարելի է վերադառնանք Արցախի հարցին, օրես Լուկաշենկոն, այսպես ասած, անկեղծության ցերեկույթ էր իր մոտ եւ ասաց, որ ինքը եւ Պուտինը Սերժ Սարգսյանին առաջարկել են տալ 5 շրջան, ինչից Սերժ Սարգսյանը հրաժարվել է եւ ասել է, որ նման քայլի չի գնա։ Նա նաև հրապարակեց Հապգնիստից Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած մի զրույց, որ Նիկոլ Փաշինյանին ասել է, թե ինչու ես բերանը ջուր առել եւ այ Պուտինին ինչի՞ ես ասում, ինչի՞ եք զենք վաճառում Ադրբեջանին, չէ՞ որ մենք զենքի վաճառքով 4-րդ տեղում ենք Ադրբեջանին, այս անկեղծացումները միամտաբար են, թե ինչ որ ենթատեքստ ունեն, կարծում եք, եւ Արցախի մասով հնարավոր է այդ նույն խնդրի առաջը վաղը մյուս օրը կանգնի նաեւ Նիկոլ Փաշինյանը, իրեն էլ կարող են առաջարկել, այ վերադարձրա շրջանները, տեսեք, հաճախ գուցե անփորձությունից մենք հայտնվում ենք այն կոմրիտ ուհի վիճակում, որը պրոբլեմներ է ստեղծում ու սկսում է հերոսաբար հաղթահարել այդ պրոբլեմները, ի վերջո այս մակարդակի զրույցները, քննարկումները միշտ են եղել, չէ՞, նաև ապացուցում է, որ եղել են, բայց սա չի դարձել փոխադարձ հրաձգության միմյանց մեղադրելու, հրապարակայնացնելու խնդիր, հիմա մեր հասարակության մի զգալի մասը համոզված է, որ Սերժ Սարգսյանը պատրաստ էր վաճառել ոչ թե 5, այլ հանձնել 7 շրջանները, բայց աբսուրդ է, չէ՞, ուղղակի հասարակության մեջ դա ներարկել են, եւ երբ որ դու անում ես քայլեր, որոնք քո դիմացին ստիպում են հակադարձել պատասխանը, մենք ունենում ենք այս վիճակը, բնականաբար քննարկումները գնալու են, բնականաբար փորձելու են ակտիվացնել վանակցությունները, հանդիպումները, որ դիրքերից արդեն մենք այստեղ բավական թուլացրել ենք մեր դիրքերը, արդեն այստեղ մենք բավական մեր պետականության դեմադրողականությունն ենք թուլացրել, բայց կրկնում եմ, սա այն հարցն է, որ ես կարծում եմ գոնե երկրի ժողովրդի հասարակության միջուկը, իսկապես մտածող արժանապատիվ ողնաշարունացող միջուկը թույլ չի տալու որևէ միակողմանի զիջում այս խնդրում, փորձեք կարող, բայց հղում արվելու է հենց Նիկոլ Փաշինյանի բարձր լեգիտիմությանը, չէ՞, այս գործիքը չի կարող աշխատել իր դեմ, մենք ունեցել ենք պատմության մեջ բազմաթիվ դեպքեր, եւ որևէ անձ ունեցել է բաց բարձր, շատ բարձր հեղինակություն, դա եթե ճիշտ քայլեր չեն արվել, իզրակացությունները ճիշտ չեն արվել, վերատեսության չի ենթարկվել, անցյալից միայն անցյալով չեն ապրել, միայն ջնջելով չեն ապրել, կամ եղել են արմատական լուրջ փոփոխություններ, բարեփոխումներ, կամ այդ նույն մեծ ռեյտինգ ասվածը, մեծ վստահություն ունեցածը այնպես է անհատացել, որ այդ մարդիկ պատմությունից ջնջվել են, եւ որպես ամփոփում քաղաքական առումով մեզ սպասվում է սառը ձմեռ եւ թեժ գարուն, գիտեք, իդեալական կլիներ, հույսը միշտ վերջինն է մահանում, որ իսկապես իմաստավորվեր կատարվածը, ոչ թե խոսքերի մակարդակով, այլ իսկապես խորքային իմաստավորում կատարվեր եւ փորձեր աշխատել, այս աշխատանքի կարողությունը եւ ձգտումը ես չեմ տեսնում, ես խորապես համոզված եմ, քանի որ մենք ունենք այնպիսի պարլամենտ, որը դառնալու է
կառավարության կցորդը մեկ մարդու պարլամենտ է դառնալու, որոշակի քաղաքական դրսևորումներ ունենալու են արտախորհրդարանական։ Կառաջանային առանցքը, այն միջուկը, ուժը, մարդկանց այն համախմբումը, որոնք իսկապես խնդիրներ կձևակերպի և երկխոսության մեջ կմտնի իշխանության հետ, փորձելով պարտադրել իսկապես բարեփոխումներ, լուծումներ, երկրի զարգացման տեսլականի կազմակերպում, դժվարանում եմ ասել, բայց որ այդ ուղղությամբ մարդկանց հայացքը ուղղված այդ ուղղությամբ, որ մարդկանց շատերը գնալու են այդ ուղղությամբ, ակնհայտ է, չի կարող դատարկ մնալ անդիմության կամ իսկապես վճռական ու մտածող երկրի ապագայով մտածող մարդկանց տեղը թափուր չի կարող մնալ։ Եվ գարնանը թեժացում կունենանք։ Կապրենք, կտեսնենք, դա կախված է բազմաթիվ հանգամանքներից, ասում եմ, կրկնում եմ, իրավիճակն այնպիսին է, որ կարող է մեկ շաբաթ հետո էլ փոփոխություններ լինեն, կարող է նաև դա ձգվի երկար, կախված է արդեն երկու կողմերի մարտավարությունից, քաղաքականությունից, կամքից, ուժից, մտածողությունից։ Եվ թե արտաքին մարտահրավերները որքան կմոլեն։ Ոչ միայն արտաքին, բազմաթիվ խնդիրներ կան, սոցիալական խնդիրներ կան, հարցեր կան, կրկնում եմ, այսօր իսկապես շատ ծանր վիճակ է։ Մարդիկ ուղղակի անելելի վիճակում են նաև։ Բայց մարդիկ էլ կան, պարոն Վարդանյան, ներողություն եմ։ Բնական է կլինեն։ Մարդիկ էլ կան, ասում են, հացը թող 1000 դրամ լինի, բայց Նիկոլ Փաշինյանը մեր վարչապետը լինի։ Սա կենթանի օրինակ է։ Սա կասեն 1, 2, 3, 4-րդ անգամ կասեն, հացը թող լինի 100 դրամ, մեր վարչապետը թող լինի, չգիտեմ ով, քո նախկին թվարկածներից ինչ որ մեկը։ Գիտեք, հասարակությունը շատ բազմաշերտ է։ Այսօր այդ մանիպուլյացիան հասարակության ժողովրդյանից խոսելու, բոլորից խոսելու դեռ աշխատում է, բայց այս չի կարող երկար աշխատել։ Եթե կարողանան իրենք իսկապես կամք եւ աշխատանք ներդնել, որպեսզի հասարակության մեջ արժեքներ փոխվեն, մտածողություն փոխվի, ինչ նոր Հայաստան։ Հայաստանը մեկն է, չէ՞։ 200-ը ասում են փողոցով գրված է Գառնի Գեղարդ, ու չհասկացա։ Ինչպես է Գառնի Գեղարդ, ինչու՞ չեք գրում նոր Գառնի, նոր Գեղարդ։ Այդպես չի, Հայաստանը ունի խառնվածք, ունի բնավորություն, ունի ուժ, ունի զավակներ, որոնք կարողանալու են խնդիրները իրենց տեղը դնել։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան։ Ես եմ շնորհակալ։ Այսօրին հյուրը քաղաքական գործիչ Աղվան Վարդանյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։